Ghegamian. Duc vorbes samandra cam bare pochumneri hans na jogovi antam verceres barcra zainelek haestanum spurki kakakan masnak tutian kakakan masnak tutun samandru tiamp apahovelu harce. Ești chidem te vor pulume, revite ai tamen în sahna in pulume, cu zei vor aveli bacek pa kagaze repat mek in cimas nehoska. Vați harce se teveal ne întâmplă, pe se posumeng sahma andrakam popohuțuneri masin, neman în calunca hatka pe spate razmițeto, vor hima draja manaka ce. Uzumem himna vorek te inciue hima jamanaka, e varțoc, care a sucior soria pate razma, hatani ce e, el neman gorțuntați kselu hamar. Ես մի երկու բառ կասեմ նախ իմ խոսքի կառուցվածքի մասին, որովհետև փորձենք ժամանակը մի քիչ ավելի արդյունավետ և բովանդակության իմաստով հարուստ օգտագործել։ Ես առաջինը կխոսեմ, թե ինչպիսի սպասելիքներ պետք է ունենալ սահմանադրությունից և ընդհանրապես սահմանադրական բարեփոխումներից, և կպատասխանեմ նաև այս առաջին կետի ներքո ձեր հարցին, սիրելի Ստելա։ Երկրորդը կխոսեմ այն նորմերի մասին, որոնք Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունում առկա են և որոնք եղել են նաև նախկին սահմանադրություններում, որոնք անմիջականորեն կամ ոչ այդքան վերաբերում են հայրենիքի, այսինքն Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի կապերի ամրապնդմանը, և կփորձենք նաև խոսել այն առաջարկությունների մասին, որոնք ներկայացվել են սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի կողմից, այսինքն կատարվում են որոշակի աշխատանքներ։ Նախ ձեր հարցի վերաբերյալ, թե ինչքանով են ակտուալ սահմանադրական բարեփոխումները, իրականում սա արդարացի հարց է, որովհետև Հայաստանի Հանրապետության առջև ծառացած են շատ ավելի կարևոր մարտահրավերներ և հասկանալի է, որ սահմանադրական բարեփոխումները այդ մարտահրավերների լուծման համապարփակ գործիքներ կամ կառուցակարգեր չեն կարող առաջարկել։ Ինչպես գիտեք, սահմանադրական բարեփոխումների օրակարգը դեռևս առաջադրվեց 2018 թվականին Բարձրագույն քաղաքական մակարդակում, այսինքն անմիջապես Թավշյա հեղափոխությունից հետո, և հետևաբար այդ հարցը մտավ կառավարության գործունեության օրակարգ, ամրագրվեց կառավարության գործունեության ծրագրում, և այնուհետև սկսվեցին աշխատանքներ, ձևավորվեց սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, որի աշխատանքները սակայն ընդհատվեցին 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով։ Հիմա հարց, արդյոք մեզ պետք են սահմանադրական բարեփոխումներ, այո կամ ոչ, և ինչ կարող ենք ստանալ դրա արդյունքում, ինչ ենք ակնկալում սահմանադրական բարեփոխումներից։ Ընդհանրապես, կարծում եմ շատ կարևոր է հասարակության լայն զանգվածների հետ տանել հետևողական աշխատանք, և սա առաջին հերթին վերաբերվում է կառավարությանը, որպեսի ռազմավարական կոմունիկացիայի մեթոդների կիրառմամբ հասարակության մոտ ձևավորվեն արդարացի կամ ողջամիտ սպասելիքներ, որովհետև որպեսի ապագայում խուսափենք հնարավոր կամ պոտենցիալ հիասթափություններից։ Ինչ մեզ կարող է տալ սահմանադրությունը։ Սահմանադրությունը դա ընդհանրապես հասարակության և պետության կյանքի հիմունքները բարձրագույն կամ բարձր մակարդակում կարգավորող բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթուղթ է։ Հետևաբար սահմանադրությունը չի կարող տալ և նաև սահմանադրական բարեփոխումները մեր բոլոր հարցերի պատասխանները։ Սակայն առաջ անցնելով ես նշեմ, որ սահմանադրությունը ի տարբերություն շատ մեծ օգուտ տալուն Հայաստան և Սփյուռք կապերի ամրապնդման գործում, կարող է շատ մեծ վնաս բերել այդ հարաբերություններին, եթե սահմանադրական կարգավորումները չեն նախատեսում այնպիսի հնարավորություններ, որ հետագա օրենսդրական զարգացման փուլերի ընթացքում, այսինքն օրենսդրական բարեփոխումների միջոցով կամ կառավարության քաղաքականության մշակման տեսքով կատարվեն այն քայլերը, որոնք ի վերջո կհանգեցնեն ավելի սերտ միավորմանը կամ Սփյուռքի ներկայացուցիչների կողմից մեր հասարակական կյանքին ավելի ակտիվ մասնակցությանը։ Այսինքն, ամփոփելով այս առաջին միտքը, ես կարծում եմ, որ պետք է սահմանադրությունից ունենալ ողջամիտ սպասելիքներ, իսկ եթե ես փորձեմ համեմատել իմ սուբյեկտիվ գնահատմամբ այն սպասելիքները, որ մենք հիմա ունենք, և այն սպասելիքները, որ պետք է ունենանք, ակնհայտորեն հասարակության մեջ մենք ունենք ուրճացված կամ չափազանցեցված սպասելիքներ սահմանադրական բարեփոխումներից։ Եվ խոսքը վերաբերում է ոչ միայն այս սահմանադրական բարեփոխումներին, այլ Հայաստանի Հանրապետության կյանքում նախորդ փուլերում տեղի ունեցած սահմանադրական բարեփոխումներին ևս։ Այսինքն, պետք է գիտակցել, թե սահմանադրությունը մեզ ինչ կարող է տալ։ Եվ անցնեմ երկրորդ գաղափարին կամ երկրորդ առարկային, որի մասին ուզում եմ խոսել
պատասխանելով նաև Ստելայի հարցին, տեսեք, սահմանադրության մեջ կան տարբեր բնույթի կամ տարբեր նպատակների ծառայող նորմեր։ Մենք ունենք նորմ նպատակներ, որոնք հրճակում են տվյալ պետության առնվազն զարգացման որոշակի հեռանկարում հիմնական նպատակները, առաջնահերթությունները, եւ կախված տարբեր պետությունների աշխարհագրությունից, անցած պատմությունից, տվյալ պահին այն մարտահրավերներից, որոնց պետությունը առնչվում է, տարբեր նպատակներ կարող են ամրագրվել սահմանադրության մեջ։ Եվ Հայաստանի Հանրապետությունը ունենալով ահռելի սփյուռք, եթե համամասնորեն համեմատենք մեր բնակչությունը եւ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս բնակվող մեր հայրենակիցների քանակը, բնականաբար սփյուռքը եւ սփյուռքի ինտեգրումը, սփյուռքի մասնակցությունը մեր քաղաքական կյանքին, դա այն կարևոր հարցերից մեկն է, որը, այո, արդարացիորեն պետք է որևէ կերպ ամրագրում ստանա սահմանադրության մեջ, եւ որևէ կերպ պետք է սահմանադրորեն հրճակվի այն նպատակը, որին մեր պետությունը գնում է եւ որին ձգտում է։ Եվ նման նպատակներ կամ նոր նպատակներ ամրագրված եղել են թե 95 թվականի սահմանադրության մեջ, եւ թե 2005 եւ եթե 2015 թվականի սահմանադրության մեջ, եւ վերլուծելով այդ նորմերի փոփոխությունը ժամանակի ընթացքում, ուրախությամբ կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը, անկախ տվյալ պահին գործող քաղաքական իշխանության ճաշակից, մոտեցումներից, հետևողականորեն ընդլայնել է սահմանադրական մակարդակում սփյուռքի հետ համագործակցության հնարավորությունները։ Օրինակ, եթե 95 թվականի սահմանադրության մեջ մենք ընդհանեն ունենք նպատակ, որ Հայաստանի Հանրապետությունը միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին համաձայն նպաստում է սփյուռքի օջախներում հայկական մշակութային կենտրոնների զարգացմանը եւ այլն, ապա այսօր արդեն 2015 թվականի սահմանադրության մեջ մենք ունենք նաեւ հայրենադարձության ձևակերպումը որպես նպատակ։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության համար, անկախ նրանից, թե դա ինչպես է իրականացվում, անկախ նրանից, թե կառավարությունները ինչպիսի գործողություններ են իրականացրել, բայց առնվազն սահմանադրության մակարդակում ամրագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է միջոցներ ձեռնարկի հայրենադարձություն ապահովելու համար։ Երկխաղացության արգելքի վերացման մասին։ Այո, հիմա ես շնորհակալություն, հիմա արդեն ուզում եմ անդրադառնալ դրան։ Հիմա մենք, երբ որ ես ասում եմ մենք, ես նկատում եմ առաջին հերթին սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, պետական իշխանության մարմինների տարբեր մեր գործընկերները, ազգային ժողովից, կառավարությունից եւ այլն, կարծես թե կա կոնսենսուս, իհարկե դեռևս լայնորեն չքննարկված եւ ամբողջապես կարելի ասել չհամաձայնեցված, որովհետև կան նաև կոնտրարգումենտներ այն ամեն ինչի վերաբերյալ, որի մասին հիմա կխոսեմ, ընդ որում այդ կոնտրարգումենտները երբեմն կարծես թե բավարար հիմնավորված են, բայց ամեն դեպքում սրանք սահմանադրական կարգավորումների առարկա չեն։ Կա կոնսենսուս, որպեսզի կատարվի եւս մեկ քայլ առաջ, եւ այդ մեկ քայլ առաջը մենք պատկերացնում ենք Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում եւ պետական բարձրագույն մակարդակում որոշումների, այդ թվում քաղաքական որոշումների կայացման գործընթացում սփյուռքի մեր հայրենակիցների ավելի լայն ներգրավվածությանը ապահովելուն, այսինքն գաղափարը վերաբերում է սրան։ Իրականում տեխնիկական մակարդակում հարցը շատ պարզ է, որովհետեւ ինչպես դուք գիտեք, մենք ունենք պետական բարձրագույն պաշտոններ զբաղեցնելու կամ այդ պաշտոններում առաջադրվելու եւ ընտրվելու համար որոշակի սահմանափակումներ, որոնք վերաբերում են քաղաքացիությանը, նստակեցությանը եւ այլն։ Հիմա մենք շրջանառության մեջ ենք դրել գաղափար, համաձայն որի առաջարկում ենք, որպեսի կառավարությունը դիտարկի եւ հասարակությանը, հանրությանը ներկայացնի երկխաղաղացիության արգելքը կամ երկխաղաղացիության արգելքը վերացնելու առաջարկությունը։ Ինչ է սա նշանակում։ Ինչպես գիտեք, ես օրինակ բերեմ, օրինակ Հայաստանի Հանրապետության նախագահի, ազգային ժողովի падգամավորների, կառավարության անդամների համար այն անձինք, որոնք մեկ եւ ավել պետության քաղաքացիներ են, այսինքն բացի Հայաստանի Հանրապետությունից ունեն մեկ այլ կամ երկու
երկրների քաղաքացիություն, նրանք պարզապես ըստ բնորոշման չեն կարող նույնիսկ հավակնել կամ մտածել նման պաշտոններում առաջադրվելու համար։ Ես ուզում եմ գաղափարը մենք ավելի լավ ընկալենք, խոսքը վերաբերում է ոչ միայն այդ մարդկանց պարզապես հնարավորություն տալ իրենց քաղաքական ամբիցիաները կամ կարիերիստական ամբիցիաները բավարարել եւ առաջադրվել Հայաստանում։ Ոչ, ես կարծում եմ, եթե մենք կարողանանք նման փոփոխություն ամրագրել սահմանադրության մեջ, դա շատ հզոր ուղերձ կլինի Սփյուռքի մեր հայրենակիցներին, որ Հայաստանի Հանրապետությունը հետևողականորեն առաջընթաց քայլեր է կատարում դեպի Սփյուռքի եւ Հայաստանի Հանրապետության ավելի սերտ միավորման, այսինքն Սփյուռքի եւ Հայաստանի միջև ավելի սերտ եւ ավելի ամբողջական միավորում ստեղծելու, ավելի լայն համագործակցություն ապահովելու նպատակին, այսինքն մենք հետևողականորեն որպես պետություն ցույց ենք տալիս, որպեսի որ մենք ընդառնում ենք դեպի այդ գաղափարը։ Ես միգուցե այստեղ կանգ կառնեմ եւ եթե հարցեր կլինեն, ես մեծ հաճույքով կպատասխանեմ այն հարցին, թե կոնկրետ մենք ինչպիսի փոփոխություններ ենք նախատեսում սահմանադրության մեջ եւ ինչ է պահանջվում, որպեսզի այդ փոփոխությունները իրականություն դառնան, կլինի դա թե հանրակրվեի միջոցով եւ թե ասենք ազգային ժողովի կողմից համապատասխան կառուցակարգերով փոփոխություններ կատարելու միջոցով։